Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Ողջունում ենք ձեզ Կենտրոն հեռուստանկերության ուղիղ եթերում Օպտիմա SMS վիճակախաղի հերթական խաղարկությանը։ Այսօր կկայանա Օպտիմա Լոտո ընկերության Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի 6-րդ տիրաժի խաղարկությունը։ Այսօր մարտի 31-ն է եւ մեր հաղորդումն ընթանում է ուղիղ եթերում։ Մեզ հետ միասին ստուդիայում են գտնվում հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին սիրով ողջունում եւ ներկայացնում ենք նրանց. Բագրատ Բագրատունյան, Լիլիթ Հովանիսյան, Էլինա Ստեփանյան, Աննա Հովանիսյան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ի դեպ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են դիմել Օպտիմա Լոտո ընկերության գրասենյակ։ Այսօր մեզ կօգնի նաև մեր համակարգչով աշխատող օպերատորը Արևիկը, նրան նույնպես ողջունում ենք։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ 6-րդ տիրաժի մասին։ Տիրաժին մասնակցել է 1048 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվում է ընկերության optimaloto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս թիվը, որի հետ ուզում եմ ծանոթացնել, Օպտիմա SMS վիճակախաղի 6-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50%-ը և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր այն հավասար է 262,000 դրամի։ Մենք ունենք 3 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քարանիշ և եռանիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 20%-ը հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 30%-ը քարանիշով շահումներին, իսկ մնացած 50%-ը եռանիշով շահումներին։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև։ Իսկ եթե այնուամենայնիվ շահողներ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ։ Իսկ հիմա ուշադրություն, մենք սկսում ենք Օպտիմա SMS վիճակախաղի 6-րդ տիրաժի խաղարկությանը։ Այն իրականացվի իհարկե այս լոտոտրոնի միջոցով, ինչպես արդեն գիտեք, այս պահին մենք կխնդրենք մեր ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ։ Խնդրեմ համեցեք։ Ընտրեք գնդերի հավաքածուներից որևէ մեկը։ Ստուգեք, արդյոք բոլոր թվերը տեղում են։ Շնորհակալություն։ Տեղավորենք լոտոտրոնի մեջ թվերը։ Շնորհակալություն, առայժմ մի հեռացեք։ Եվ կխնդրենք սեղմել կոճակը։ Շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղը։ Դե ինչ, բոլորին մաղթում ենք հաջողություն։ Առաջին թիվը մեզ մոտ արդեն պատրաստ է, թիվ 7։ Երկրորդ թիվը, թիվ 3։ Երրորդ թիվը, թիվ 6։ Չորրորդ թիվը, թիվ 1։ Թվերի հերթականությունը մեզ մոտ նշանակություն ունի և վերջին 5-րդ թիվը, թիվ 5։ Այսպիսով, այսօրվա մեզ շահող կոմբինացիան է 7, 3, 6, 1, 5։ Կրկնում եմ, 7, 3, 6, 1, 5։ Ինչպես գիտեք, մեր խաղում թվերի հերթականությունը նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Ըստ կատեգորիաների շահող կոմբինացիաներ են համարվում. Եռանիշ կատեգորիայում 7, 3, 6 թվերը, քարանիշ կատեգորիայում 7, 3, 6, 1 թվերը և հնգանիշ կատեգորիայում 7, 3, 6, 1, 5 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։
Իսկ մինչ նրա աշխատանքի ավարտը, եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների։ Մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Կրկնեմ նաև, որ յուրաքանչյուր խաղարկության շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Այսինքն, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Դե ինչ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Այսպիսով, հնգանիշ կատեգորիայում մենք չունենք շահողներ, քառանիշ կատեգորիայում նույնպես չունենք շահողներ, դա նշանակում է, որ ամբողջ գումարը փոխանցվում է եռանիշ կատեգորիա։ Իսկ այստեղ մենք ունենք մեկ շահող, ով շահել է 262,000 դրամ։ Դե ինչ, նորհավորում ենք մեր այսօրվա շահողին և տեղեկացնում, որ այսօրվա շահողների ամբողջական ցանկը կհրապարակվի optimaloto.am կայքում և Zilavo Express թերթում։ Վերջում նորից եմ հիշեցնում Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշում կա բավականաչափ գումար, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Դե ինչ, սպասեք մեզ նաև վաղը, ցտեսություն։